Այսօր բերել եմ խառականաչի, սով, ամեն, սամի, պետրուշկա, մեր հայաց ինչ որ կա բերել։ Մարմարաշենցի տիկին Սվետան է ավանդական դարձած գյուղատնտեսական տոնավաճարի ակտիվ ֆերմերներից։ Վաճառում է իր ձեռքով մշակած բերքու բարիքը։ Արդեն երրորդ տարին է, ինչ մայրաքաղաքի Հրազդան մարզադաշտի հարակից տարածքում գործում է գյուղատնտեսական տոնավաճառը։ Թարմ պտուղ բանջարեղեն անմիջապես մշակողից։ Քաղաքացիները հոգնել են վերավաճառողների առաջարկած բարձր գներից։ Գյուղացու առաջարկած գինն անհամեմատ մատչելի է։ Կարտոֆիլ արժի 300-250 դրամ, իսկ վերավաճառողն է 400-500 դրամ, միջև 700 դրամ էլ վաճառել են։ Լոլիկն էլ 250-300 դրամ, այդպես էսի 300 դրամ են վաճառում, գծու բիբարի 50 դրամ հատը։ Գյուղատնտեսական տոնավաճառի համակարգող Հայկ Բաղդասարյանը տեղեկացնում է, ֆերմերները նախապես գրանցվում են այստեղ ապրանքն իրացնելու համար։ Այս տարի կազմակերպիչները ֆերմերներից արդեն 50 հայտ են ստացել։ Այս պահին 3 մարզերից ունենք Արարատ, Արմավիր, Արագածոտն։ Բերքի հասունանալուն զուգահեռ պահանջարկը կշատանա ֆերմերների կողմից, բոլոր մարզերներն ընդգրկվում են, նույնիսկ Արցախից ունենք մասնակիցներ, տարեվերջին են գալիս։ Սահմանափակումներ չկան, ասում է տոնավաճառի համակարգողը, ցանկացած ֆերմեր կարող է մասնակցել տոնավաճառին։ Էկոնոմիկայի նախարարության անվճար տրամադրած տաղավարները, սեղանիկները, սայլակներն ու էլեկտրական կշերկները կբավարարեն բոլորին, տեղեկացնում է Հայկ Բաղդասարյանը։ Տարածքը տրամադրել է Երևանի քաղաքապետարանը, խոստացել են ապահովել նաև տարածքի մաքրությունը։ Արփին Եղևոնդյանը Արմավիրի մարզի Վարդանաշեն համայնքից է, 10 տարի շարունակ իրենց մշակած գյուղմթերքի զգալի մասն իրացնում է այս շուկայում։ Այնպես չի, որ միայն այս շուկայով կարող ենք բավարարվել, իհարկե այդպես չի կարող, որովհետև մեծ տնտեսություն ունենք, բայց եւ տանից ենք տալիս վերավաճառողին, եւ այստեղ ու մեր հաճախորդներն էլ բավականին շատ գոհ են, անգամ բավականին շատ զանգեր ենք ունեցել, որ այս շուկան բացվի, որ գան հենց թարմ բանջարեղեն ունենան ու մաչելի գներով տրվում է, ասենք համեմատած իրենց մոտ եղած կրպակներից։ Բերում ենք մեր սեփական ապրանքը, վաճառում ենք, շատ գոհ ենք, վերավաճառողը որ տալիս ենք շատ էժան գներով, կես գինն այս, բերում ենք ստեղ, շատ հարմար վաճառում ենք։ Հող օգտագործողները փաստում են, շատ դեպքերում ընդամենը մի քանի ժամում վաճառում են ապրանքը եւ ետ վերադառնում իրենց աշխատանքներին։ Ամեն շաբաթկիրակի քաղաքացիները հնարավորություն ունեն գնումներ կատարել գյուղմթերքի տոնավաճառից։ Շատերը երկար ճանապարհ են կտրում այստեղ հասնելու համար։ Երկար տարիների հաճախորդ եմ, դեռ այն ժամանակ Կոմիտասում էր գյուղական շուկան, միշտ այցելում էի, արդեն երեխաներս էլ գիտեն, իրենք էլ են սիրով այցելում։ Հիմա այլ Կոմիտասից ամեն շաբաթկիրակի քշում հասնում եմ այստեղ, որ հենց գյուղացու ծառեպտուրան եմ, շատ ողջունելի է եւ շատ լավ է։ Գյուղմթերքի առաջին տոնավաճառը ստեղծվել է 2011 թվականին Կասյան փողոցին հարող հրապարակում։ 2019-ից այն տեղափոխվել է այստեղ։ Հուլիսի 16-ից սկսած եւս 1 տոնավաճառ կբացվի Ավան վարչական շրջանում։ Տոնավաճառները կգործեն մինչև տարեվերջ։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։